Ողջույն. Ողջույն. Yeah, ես քանի եք։ Երեք։ Քո հետ միասին 3։ Ամսի քանիսն է։ Այսօր ամսի 24-ն է։ Սեպտեմբերի։ Հա։ Ժամը 4-ը։ 4-ին 7 պակաս։ Ջերմաստիճանը 24 աստիճան։ Լավ, իսկ ինչ փողոցի վրա ենք կանգնած։ Մենք հիմա Կոմիտաս փողոցի վրա ենք։ Այո, Կոմիտաս փողոցի։ Ու շարժվում ենք դեպի Վաղարշան, թե Փափազյան։ Անայդ Վաղարշան թե Փափազյան։ Ես չգիտեմ Արմեն, այս փողոցները որը որն է։ Դե բարձանանք Կերևա։ Ինչ թվում է Փափազյանն է այնտեղ։ Դեպի Կերև ենք շարժվում։ Ինի Փափազյանն է ներքևում Վաղարշանը։ Դեպի Փափազյան։ Անտեղ ի՞նչ էր մի վախտ, Անայդ, հիշում ես։ Էս լիսնի գալասա, չէ՞, էդ է։ Այ չեմ անում, բայց Անտարան ձայներ, հա, էդ առաջ։ Հա, էդ է։ Բա վերևը ի՞նչ են էս սարքել կրշին։ Վերևը ինչ որ ունիկալնի բան է։ Այդտեղ վսոտ նշանքերը գլխին են, հա, սարքը։ Փնթի, փեդերից։ Այստեղ գիտես ինչն է, լավ, մի քիչ մայթը լայնն է։ Լայնն է, չէ՞։ Հա։ Ոչ չի։ Նույնիսկ այս խանութները իրենց աստիճաններով այդքան չնեղացնում են։ Չէ, դե ես մեկը իհարկե անդուր է, հենա 27 աստիճան, 15-ն 55։ Հենց որ սաղ ճիշտ ենք ասել։ Չէ, 27-ը քիչ էր։ Շեր, սխալ էր։ Ինչքան էր Արմեն, դու ինչքան ասիր։ 27 ասի, ես սխալ ասի կամերայի մեջ։ 27 է, իսկականը, ճիշտ էր 27-ը։ Հա։ Ասա, միացրու ասեմ, որ սխալ եմ ասում։ Հա։ Հա։ Հա, դեն տղուն կանչի։ Անգյունը։ Հա։ Նույնիսկ այն ծանր տարիներին, չէ՞։ Հա, բայց այսքան շատ չէ իհարկե։ Այսքան գնաց շատացա։ Էս ինչ է անել։ Գիտեմ։ Կծու բիբարը ոնց որ։ Չէ՞։ Հա։ Ույնավոր։ Հա։ Բայց ես ինչ է։ Լավ։ Չէ, կծու բիբարը հաստատ։ Բայց ինքն թանակագույն ես ասեմ չէի տեսել։ Ո՞ր է թանակագույն։ Հա։ Տեքիրը։ Էս կծու բիբարա, չէ՞։ Բայց թանակագույնը ինչ։ Հա ջան։ Ինչ է։ Սկանյան դրան է հաստատ կոմարկը։ Հա, այս սաղ տեսել էինք, բացի թանակագույնից։ Չէ՞։ Նկարեցի, հանեմ նկարածը։ Թողեք մնա։ Լավ, թող մնա։ Շնորհակալություն ձեզ։ Անայդ, բայց ինչի՞ չա։ Ես եկանք այդ բանի, իտալական այդ ռեստորանի մոտ։ Հա։ Ինչ անենք, նայենք մի հատ գործերը ոնց է։ Թե այսօր ուշա Արմենի հետ ենք։ Հա։ Հլի Ինեսային բնի եկալ ենք։ Ինեսին պետք է վերցնենք, հա։ Դե լավ, ընթացքում Կերևը։ Ես էլ պաստորեն Երիցյանն եմ։ Ես Երիցյանն եմ։ Հա, ուրեմն Փափազյանն է, հա։ Փափազյան փողոց։ Հա, այս շենքն էլ ճիշտ է Անայտան ասում։ Բանն է, շկոլա սպորտիվնեա մաստերստվա, չէ՞։ Հա։ Առաջի դպրոցն էր սպորտային երևի։ Հա, սպորտ դպրոց, մի խոսքով սրան Դենց է, ինչ է ասում, սպորտ դպրոցի շենք։ Հետաքրիր է, էլի կա ստեղ սպորտ դպրոց։ Էլի կա ստեղ սպորտ դպրոց։ Ստեղ, տես չէ, ստեղ է, դեմաց սպորտ դպրոցներ։ Որտեղ է, դիմացի մայթը։ Հա, դիմացի մայթն են փոխը։ Հա։ Ստեղ չկա մի խոսքով, չէ՞, չկա։ Դա ի՞նչ է տեղը։ Տեղը ի՞նչ է, չգիտեք։
Այստեղ բանը նարդին խաղում։ Չէ, նարդին տենում եմ։ Հա։ Այն դահլիճը, դահլիճում ի՞նչ է հիմա։ Սպորտ դպրոցը բանը երեկ փառատում են։ Հա, կա դպրոց, всё-таки։ Լավ։ Մի քիչ դժվար հասկացանք ինչ աստեղ կատարվում։ Հա, ստեղ կարատեի դպրոցա, այն մարդը ընդամենը մեզ ուզում էր բացատրել, որ մուտքը Կոմիտասի կողմից է։ Ես իրան սխալ հասկացա, պաստորը այն կողմից եկանք, հաջան։ Այդ Շատրվանն է։ Հեսա մի րոպե նայեմ։ Հա, ես պարզեցինք Շատրվանը։ Մեկ-մեկ աշխատում ա, մեկ-մեկ չէ։ Հա, դե ճիշտ ա Արմենը ասում, մենա խողովակ կա։ Հուշարձան։ Իսկ ի՞նչ հուշարձան, հա։ Վրեն գրածը։ Իստենի մարդիկ բարի համբյուր չեն։ Ինքնամփոփ են, ոչ թե բարի համբյուր չեն։ Գրանք նայենք, ընդեղ գրածը։ Ես ա հուշարձանը 25-ից 75 թիվ, բայց ես հրաժարվում եմ ստեղ կարդալ այս տանջանքը։ Արմեն, կարդացի, բան տեսա։ Չէ, բան կլինի ընդ տենալ, համվատ գրած է, կեսնել սեխով փակած է, ստեղ արխիոլոգա պետք կարդալու համար։ Բայց այստեղ ինչ փնթի է այս հայատը։ Ինչն է փնթի։ Մաքուր չի էլի։ Դե ոչինչ, լավ, այդքան էլ կեղտոտ չի։ Տերևներ են էլի մեծ մասը այդ։ Նայեն կողմար, մայթը նայեն։ Հələ մարդը։ Հա, դե։ Հա, այն կողմը վատ է, իսկապես։ Դե գնացինք, բայց լավ հովտեղ է, հա, այս բիսետքեն։ Չէ՞։ Ահա։ Ահա, ժողովուրդը պատմեց, ուրեմն 25 թվին Արաբկիրի ժողովուրդն աստեղ եկել բնակվել, իսկ 75 թվին Ամերիկայից բարերար այս հուշարձանը ի հիշատակ արաբկիրցիների, որոնք եկել են 25 թվին, այդ հուշարձանն ա դրել։ Դրա համար էլ 25-75 էր։ Երիցյանի նշանն ա։ Ես մի խանութ մնաց։ Ես երևի ամբողջ քաղաքում միակը մնաց, այո։ Մի վաղ մեր մոտ Ծիրանի տեղն էլ էր, չէ, Երիցյան։ Հա, Երիցյան էր։ Հա, հարզ ես։ Սենց Փափազյան։ Դե գնանք մի հատ։ Երևի կողմը չգնանք, չէ։ Չէ, ինձ թվում ա գնանք մի հատ Դևիդին դիպնենք ու նստենք մեքենա գնանք։ Սիցիլիան տեղում ա։ Տենանք բացա թե փագա։ Մենակ է տենանք ու գնանք, երկար չենք։ Չէ, հանա այդ փագա։ Բաց ռեստորանը սենց աղբ չէին դնի դեմը։ Է, Դևիդի գլխին տեսար ինչ եկավ։ Այսինքն բոլորիս գլխին, ինչի Դևիդի։ Տարբեր տեղերում չի աշխատում։ Դե տարբեր ինչ, սաղ աշխարհով էլ այդ նույն պատմությունն է։ Լավ։ Այդ ժամանակ փողոցը անցնենք, հա։ Մյատ են մայթն էլ նայենք, ընդեղ շուտ վանից չենք եղել։ Մեզ հետաքրքիրը։ Այս քայլ խանութից ստեղ էլ կա, նայի։ Հիշում ես որտեղ էր։ Հա, Սայատնովայի վրա, չէ։ Չէ, Պուշկինսկի դպրոցից հետո։ Ա, իսկ Սայատնովայի վրա ինչ էր։ Հա, չեմ հիշում։ Էլի Կոշիկի խանութ էր այն մեր սիրած շենքի տակ։ Ոնց էր կոչվում։ Ստեփ էր կոչվում։ Մեր սիրած շենքը ո՞րն է, այն։ Ահա, մեր լույսն է։ Էնգելսի տատենի շենքը։ Հա, հա։ Հասկացա։ Սայատնովա Բայրան անկյունը։ Դե դեպի Տերյան է, լի մեջտեղում էր այդ խանութը։
Գնանք այն մայթը հովա։ Չնայած 27 աստիճանա, բայց արևի տակ հաճելի չի։ Միևնույնն է։ Էս իմ ու պապայի փողոցն է։ Ինչի՞։ Միշտ ինքը ստեղ է կանգնում, որ ինձ դպրոցից վերցնում է։ Հա, բայց դեպի Քոչար, չէ՞։ Այն վերջեր էլ էս փողոցի։ Հա, բարձր։ Այնուս վերջը։ Բարձր։ Ափազի։ Էս այդ շենքը սպոր դպրոցի։ Ճանաչեց։ Չիմացանք էսով աղջիկներին հարցրեցի, ասում է Դոխանակասիովը, ասում է ձեզ է նմանում։ Իմացանք ով է։ Աղջիկն էլ չկարդալու դա է։ Ով էր։ Ով է, անեի, դու գիտես։ Գիտեմ ես ինչ էր ասում ինքը։ Ես էլ Փափազյանը, Վահրամ Փափազյան, բազալտից, մի հատ նայենք ով է հեղինակը, Էլի Լևոն Թոքմաջյանն է հեղինակը, ես ինչքան ունի չէ արձաններ քաղաքով մեկ, շատ ակտիվ է Լևոն Թոքմաջյանը, Սվերլով փողոցից, Ես մարդը իհարկե զարմանել է կլներ, եթե մեկնում եք ասեր։ Ալբեր Կամյունա հայր։ Ովոր գիտի։ Հետաքրքիր է, ես նկարները ով է որոշում դնի։ Գիտես ով էր։ Կամյուն։ Կամյու։ Հա։ Ռուսերեն Կամյու, հայերեն Կամյու, Ալբեր Կամյու։ Ինչ եմ ասում, հետաքրքիր է ով է որոշում, որտեվ Մասիվում էլ մի հատ։ Դե Դասայևսկի նկարն է, թե՞ ոչինչ, բայց այնքան հետաքրքիր իր խոսքերն է տակը գրած, որ ես ուղղակի չեմ պատկերացնում այդ ոնց են քաղցով հետով բանով որոշել ու համաձայնության եկել։ Ես ինչ է, մանրուկ։ Գործելու ուտես բանում։ Ինչ է, Արմեն, ես բան չհասկացա։ Գործելու ուտես բանը, կոճակներ, թելեր։ Հա։ Կտորներ։ Հետ պարզա, բայց ընդեղ ինչ է գրած, մանրուկ, մարզան, ապարանջան։ Մարզան, ապարանջան։ Մանրուկը էտի դենց։ Մանրուկը հասկացա, մարզանը ինչ է։ Գիտեմ մարզանը, ապարանջանն է։ Ապարանջանն էլ գիտեմ, մարզանը չգիտենք։ Անայդ կաղը դու իմանաս, մարզան ինչ է նշանակում։ Ես էլ հյուրանոցը։ Մանրուկ։ Մարզան։ Բացի մարզանից սա հասկացա։ Չգիտենք։ Կնոպկաների և կոճակների խփում։ Դժվար։ Այսօր խորասուզվեցին։ Անտառային ձայն էր։ Նենց որ են երևի ճիշտ էիք դուք երկուսդ էլ։ Էսի բանն է։ Ինչ է։ Զոու մագազինը։ Դե հա, պարզ է։ Հա։ Հարստաս հյուրանոցը, չէ՞։ Հա, ինչ հարստաս այն մասին, ես ամեն ինչ կարամ պատմեմ։ Հաստատ։ Հա։ Չլինի առանց հարցի պատմես։ Չէ։ Էս մեքենաները հլը գնում են, տենց խոսում են, հա։ Մեր հայատում են Հա, երեխեքը որ դուրսն են, հա, երեխեքի համար հիշացնում են բարձը։ Հայաստանի Հանրապետության
Իսկ գիտեիք, որ այնտեղ նոր զով կա բացվել։ Ես չենք ու։ Չէ։ Տակը, հա։ Մի ամիսը չկա, որ բացա։ Նոր զով կլա ակին շատ քաղաքում։ Հա։ Ես ինչ ընտրական։ Բանը մանկապարտեզա, դա դպրոցները։ Ախսա մանկապարտեզա։ Հա, դպրոցները մանկապարտեզները ընտրատեղամաս են, չէ՞։ Հա, բարձա։ Հա, ճիշտ է։ Մանկապարտեզ։ Չգիտես այդ փողով ա՞ թե ինչ-որ պետական ա։ Ինչը։ Մանկապարտեզ այդ։ Էն էլ նոր զովքը, սենց թազա շենքը։ Շատ լավ զովք է, մենք մեր ամեն ինչ։ Ավանում ես դու այդ զովքը։ Ես ինչ խցանում աստեղ։ Դե միած սվետաֆոր դնեն։ Հա, ուր ա դպրոցը ձեր։ Ես առաջին հերթ էի, երկրորդները նոր են պրծնում։ Ձեր դպրոցը որտեղ ա, միած ձեռով ցույց տուր։ Ամեն ինչը ավելի Քոչարի վրա է ընկրել։ Հա։ Հենց Քոչարի։ Սրա հետևն ա, պաստորեն, ես շենքի։ Հետևը չէ այդքան էլ, ուզում եմ ասեմ, որ ես շենքը չլեր, ինքը հերվում կերևոր։ Հերվում կերևոր։ Դե գնացինք։ Գնանք Կոմիտաս։ Մի օր որ ինձ դպրոցից բերես կնկարես։ Հա։ Շատ ներեղություն։ Մանկապարտեզը վճարովի ա։ Չէ։ Չէ։ Ձերի ա։ Չէ, չէ։ Լրի ձերի ա։ Լրի վճարա ու շատ բարձր մակարդակի։ Հա։ Հա։ Գոհեն ձեր թորնիկները։ Իմ թորնիկներն են իրենք։ Գոհեն մանկապարտեզից։ Շատ գոհեմ ես։ Հա, դուք գոհեք։ Լավ կազմակերպված են, բան են։ Եղավ, հաճելի ա, շնորհակալություն շատ։ Բանը լավ դաստիարակում են, լավ ծորացում են, լավ երագրում են։ Վա, ինչ լավ ա, շատ լավ ա։ Հա, կարող եք մտնել ծանոթանալ իրեն։ Այսօր չէ, շատ լավ մանկապարտեզ ա։ Լավ, հաճելի ա, ուրեմն ձերի ա լրիվ։ Ու շատ լավն ա։ Հա, երեք շուկայում ենք, բայց Անահիտը ես պամիդորը հավանեց, չգիտեմ ինչից ելնելով։ Ինձ որ սպասենք մինչև առնի պամիդորը։ Ուսենց Կոմիտասով կիչնենք, ես էլ հացաբուլկեղ են, ընդեղ ատամնաբուշ, ատամնաբուժներն էլ բանկերի, Վարսավիրանոցների ու դեղատնների քանակին հասնում են արդեն Երևանում, ցանկի մեջ ա պետք գցել։ Բայց շատ երկար է, երևի էլ ներքև չիջնենք, հայր, անցնենք դիմացի մայթ, նստենք մեքենա։ Անահիտ, ներքև էլ չիջնենք, շատ երկար է։ Հա, ես տեղից ուղակի ցույց տամ։ Եկեք անցնենք, քանի վառելա։ Ճիշտ է։ Չէ, ոնց ա հոն, Անահիտը։ Մալինայա։ Ես էլ ուշացանք։ Վայ իննը համարը, բայց ուրա գնում, ավան։ Ավան է գնում։ Հա, առաջ ուր էր գնում, հիշում ես իննը համարը։ Կանաս։ Կանաս էր գնում, ութը չէր կանաս։ Պրասպեկտից իննել էր գնում, ութնել էր գնում, Մարձեմ, ութը Նալբանդյանով էր գնում։ Ճիշտ է, բայց այն վերևում… Սա իննը Պրասպեկտով էր գնում։ Իրոպե, հասկանանք իրար, այն վերևում ութը թեքվում էր դեպի Կանաս, իսկ իննը ուղիղ էր գնում,
Ես տենց եմ հիշում։ Ու հետո ուր էր գնում։ Այդ չեմ հիշում։ Էլի կանազ էր գնում։ Ուրիշ ճանապարհով։ Ես ինով եմ կանազ գնացել, որտեղ մի տարի աշխատել եմ։ Հա, ասենք ճիշտ է, դու աշխատել ես, քեզ այդ վիճել չարժի։ Ես բիբարը լավն էր, կարել էր առնել, բայց շատ մեծ է։ Ամանը, չէ։ Հա։ Տեղ չունենք դնելու։ 15,000 արժեր թուփը։ Ի՞նչ թողո։ Իմ հորաքրուչ ամուսինն էլ է, այտենց աճացնում էր։ Այդ փոքրներից։ Քու պատմած ոնց որ դիշան։ Հա։ Որջի մեջ մի հատ կտրում։ Իսկ ինքը բաներ, այդ մեծանում է, մեծ է։ Չէ, չէ, այտենց փոքր է, սարսափելի կծում։ Հա։ Արմենը չգիտի։ Մեր գործի տեղը մեկը կար։ Ջեբը փաթաթած սպահում էր ցելոֆանի մեջ։ Քի։ Ճաշարանում հանում էր բորշի մեջ մի հատ տանում բերում էր։ Ինչո՞վ եմ ես առաշուկայից։ Ինչ անայդ։ Երկուսիկ ես։ Ինչը։ Օկոքը։ Հա, բայց ինչ իմանանք ինչի մասին ես խոսում։ Այսինքն այստեղ էժան, հա։ Ինչ 1500 վառա։ Իստեղ։ Այստեղ 2-2.5 ես։ Աղստեղա թանկ։ Դե բա շուկան ինչ։ Բարձա պտի է ժանելնի։ Դենտեղա մեկենան չէ մստենք։ Հա։ Գնանք դեպի Ինեսային ընդառաջ։ Ես ուրա գնում Արմեն։ Թումո դեպի։ Հա, Թումոյա գնում։ Ապաստեղից գնում է Թումո։ Շնորհակալություն ձեզ։ Թաղամաս 17-ից։ Հա, թաղամաս, այ մարդ, ես էլ միշտ կվարտալ եմ ասում։ Դա կվարտալ է թաղամասը։ Պաստորեն կվարտալը հայերեն թաղամասը։ Նայի 2016 թվի Կուբոկը բանի Բրազիլիայի թե 14։ Ֆուտբոլի։ Այդ Կուբոկ 14 թվի հիշեցի, որ Բրազիլիայում եղել է։ Բայց իրականը չէ, բանը։ Հա, բարձր որ իրականը չի։ Անդինչեր Արմեն։ Հա։ Արմեն ջան, բարձա որ իրականը չի, այդ ինչ ասելու բաներ։ Իրականը կարողը որ եղել է, չեմ հիշում իր մոտը, իրանց երկրում։ Եթե Բրազիլիայում է երևել, չէ՞, ամենաշատը իրանք չեն եղել։ Չէ՞, կարող է իտալացիները։ Չգիտեմ։ Ամենաշատն է, չէ՞։ Չէ, չէ։ Արմենը ասում է, չէ։ Հա, չեմ գիտեմ, հա, ես գիտեմ։ Դե ուրեմն իրանց մոտը։ Ամենաշատը Բրազիլիան է եղել։ Էդ ինչ կապ ունի, բայց ասում եմ, ով որ կրել է 2014-ին իրանց երկրումը չեմպիոնատին։ Ախ, էս այն չի, որտեվ մի հատը կար, ով որ 3 անգամ եղավ, ընդմիշտ տանում է իր մոտ։ Այ դա ուրիշը։ Հա, դա ուրիշը, լավ, սա հասկացա։ 14 թվին է։ Սա հասկացա, շնորհակալ եմ։ Հենց Բրազիլիայի գույներով։ Դորա։ Ներկազգի ես։ Հա։ Այո։ Ենա, նստենք գնանք։ Չէ, ես չի, որն ամեն։ Ներքև ավելի մեր։ Ավելի ներքև ենք։ Հա, ոտքերը հասկացանք, Արմենը փագեց, չէ երևում լավ, բայց… Հա, մի քիչ ենք ում կանգնել։ Բայց սառն է, ափսոս։ Հա։ Ես են… Երևի ծառը չորացել է։ Չորացել է նորը տնգեին։ Ինչ անխիղճ բետոն էին արել։ Գերավատուն Լոմբարդ։ Այս աշխարհով ջհուդներն են, չէ՞, դա Լոմբարդի գործով։ Այս հաստատ հայկական են, չէ՞։ Հաստատ։ Ները ինքը կենտրոնում ասենք չի կրկնվում էլի, նույն ձևի չկա այդ ձև, ոնց որ։ Բայց ես քեզ ասեմ, ասենք Դավիթ Հաշենի հետ համատած
ինչ որ նմանություն կա։ Չնայած ինչքան մանեկանք հաճելի էր, որ այդ բուտկաները չկար։ Դե մայթներ լայն այլ։ Հա, այս մասին չէր։ Դե որ ասեմ, առանձնապես լայնա չէ, հենա այնտեղ նայի սախ կտրե փրթել են։ Ինչ մայթեր կային։ Այդ ճիրո մուշկայում են շինարարների փողը։ Հա, անայ ջան, բայց բայց սա օրենքով այս սաղ մայթեր։ Ո՞ր աս։ Այստեղ ոչ մեկը չի կարող։ Այստեղ։ Որը փակել են սա։ Հա, մինչև սաղ մայթ պետք է լիներ։ Այս։ Հա, մաշտոցի վրա մադամ կար, չէ՞, այստեղ էլ։ Հա, մադմազել էր։ Այս էլ մեր։ Ես էլ եմ տեսել, սա Աբովյանի վրա կարծեմ կամ մադամ։ Հա։ Այն Ասինքն Արմեն Օխանյանի տակ, Արմեն Էրգոյի դիմացի, կարծեմ այդպես էր գործում։ Կստուգենք, անա այդ տենց արխային մի ասա։ Ես էլ մեր Լորեն Դիտրիխը։ Գիտես Լորեն Դիտրիխին։ Դե գնացինք։ Դա գադուց։ 12 աթոռից է։ Թե ոսկե։ Ինչ։ Թե Զալատոյ ծիլյոնեկն էր ոսկե ծլիկը, չեմ հիշում։ Ահա։ Կազլևիչի մեքենան։ Հալո, այ չի հիշում, տես։ Ոնց ես։ Ինչ լուրջ տղա էր, տեսար։ Կտավ, որ փուչ հարց եմ տալի։ Ես էլ Քոչարի վրա կանգնեցինք։ Իմիջալը ժողովրդի դուրս գալը սաղ տեղերը պրոբլեմ է, այսինքն ջուրը, անա այդ շալվարը կշտեց։ Քոչար փողոց։ Մարգարիտը գեղեցկության սրահ։ Ուրա։ Հսա։ Հա, դե Մարգարիտը այդ պետք է ստեղ նկարվել մի հատ։ Ինչ մեզ Փարիզում։ Վենայում էլ Փարիզում էլ նկարվեց, չէ՞։ Մարգարիտաներ սաղ տեղերը կան։ Մեկը կաֆե էր, մեկն էլ խանութ էր։ Էս էլ պալիկլինիկան, հա, նայիդ։ Հա, այդ պալիկլինիկան։ Այսպես կլոր լուսամուտով միշտ հիշում ենք։ Այո։ Բարև ձեզ, Ինեսա։ Էս ինչ լուրջ դիմակով երիտասարդները լավ ուրشادիր հետևում են դիմակներին։ Դե որտեվ իրանց բանը դանում են։ Դասի էլ եք դիմակով նստում ինուս, հա՞։ Արմեն, դուք էլ եք դիմակով նստում։ Շահ 45 րոպեն։ 30։ Նայածում ոչ։ Դասատու որ ասում հանի ռադար այդ մասքեն։ Հա, տես դասատու կա որ ասում հանի։ Մաթեմը երկրաչափությունը։ Հա։ Ինես իսկ իրար կողք իրարից հեռու եք նստում։ Դե ամեն նստարանին մի հոգի։ Նու մեծ մաս ամեն մի նստարանին մի հոգի, բայց մի երկու տեղ չի հերիքում, իրար կողք ենք նստում։ Ես դու Կարմեն։ Մենք ամեն նստարանին։ Բայց բոլոր տեղերը իրար հետ ենք համարյա նստում։ Մեն դրամոն են մերը երկու հերթարը։ Մեր մոտ էլ երկու հետ, բայց թե դահլիճում, թե ասենք, չգիտեմ, մաթեմատիկայի լսարանում նստում ենք իրար կողք։ Ինչ մեկա։ Զեզելի մասը։ Ես ոչ վախում եմ, ոչ բան եմ խնդրում։ Դե վախել է։ Աստված հեռու պայ։ Վախենալ պետք չի, բայց միջոցներ պետք է ձեռք առնել։ Լավ, դե մի քիչ ստե պատտվենք ու արդեն թորներին հավաքեցինք։ Դավիթը իր խոդով կարա գա։ Յա, ստեղ լամաջու է։ Ինը ստեղ լամաջու կերել ես էջ։ Լիքը։ Լավն է։ Հա։ Հա։ Դուք եք ստեղից առնում։ Միշտ։ Այ քեզ բան։ Ամենալավ լամաջուն։ Դե այնքան ենք կերել։ Անայի տենց բաներ ասարքե որ էլ։ Ինեսա, դու երազում կատլետ էիր տենում են բանում։ Հա։ Ինչա։ Լագերում կատլետ էիր երազում տենում բաբի շարքած։ Բաբջի բաբին։ Բայց բանում չէ, դիլիջանում, 5-7 օրը։ Գիշերը։ Այսօր այդ կոտլետը կուտեսի երազիկ մեջի։ Ուրախ ես։ Շատ։ Ուի։ Մեն ամանը բերել եմ որ տանեմ տուն։ Տանես տուն։ Ապրես։ Գրկած հետս մանը։ Դե ինչ խորդ կտաս։
Որ կա մի քիչ ման գան գնում։ Ես իմ ձեր թաղերն է։ Ես գիտեմ։ Ես կոմը դեզ հետաքրքիր բան չկա որ ցես ման գաս։ Չէ, չկա հետաքրքիր բան։ Դե իջնենք միջև խաշմերուկ տենանք ընդեղ ինչ խանութ է, ինչ ինչ շենքեր են սարքել, այն փողոցի վրա ագին նոր շենքեր կան։ Ոնտեղ հրաժեշտ կտանք, կգանք մեր մեքենանս ջրերի մեջով կմտնենք մի կերպ։ Ենքոմ էլ տեղ չկա է, որ տամ ենքոմ նստեք, մեքենաներ ենք քշում անընդհատ։ Լավ մի բան կանենք, գնացինք։ Հա, այս էլ լվանում են, ջրում են։ Հաճելի է ջրերը, բայց մանգալն դժվար։ Մեյքափ Սվետլանա Իսկանդարյան, ճանաչում ես անհետ։ Ոչ, Արմեն, ես այդպես բաներ չեմ ճանաչում, որտեվ երբեք։ Մի նեղացի, լավ, լավ, անհետ, հասկացա։ Իսկ ես շորը ինչ է համարը։ Դե սա էլ Հարսանյաց սրահա հենա գրած է։ Հա, վայ գրած է։ Պրինցես։ Լավ։ Wedding salon։ Եղավ, էլ քեզ հարցեր չտամ, որ չնեղանաս։ Ազգանուններ մի հարցրու, ոչ մեկին չեմ ճանաչում։ Բայց հայտնի է, չէ՞, Սվետլանան, աշխարհով մեկ։ Հա ջան։ Հա, որպես ձեր ինքն հասկանալի է, որ հայտնի է, բայց ինձ դիմարդարա։ Դիմարդարա։ Եղավ։ Հալաբյանում էլ ունեն։ Հա, Հալաբյանի վրա էլ կա։ Դե իշեք, Սվետլանա Իսկանդարյան հայտնի դիմահարդար։ Հալաբյանի վրա էլ ունեն սրա։ Համուսինը տեսար ինչ հոգատար հովացնում էր կնոջ աշխատանքի տեղը։ Արմեն, ոստեղ աղբ չես գցե, գրած է, որ չի կարելի։ Ես ոչ մի տեղ աղբ չեմ գցել։ Վայ կներես, Արմեն ջան։ Ստեղ կարաս։ Ինուս էս կարասը նոր են բացել։ Չէ, շուտվանից կա, պրոստո ռեմոնտ են արա։ Ռեմոնտ են։ Ես վերջերս ռեմոնտ են արա։ Ինչու՞ մեկը դրել էր կարաս, խորուք չեմ տալի մտնել։ Կարաս չեր, անա այդ մի խեղաթյուր։ Հա, վարս էր, վարս։ Վարս էր։ Բայց չեր բացատրեխի է։ Են կողմից եկանք։ Ինեսան ու Արմենը արդեն 3 րոպե կլնի հեռախոսով չեն խոսածը։ Չէ կարոտ է հեռախոսով խոսալը։ Բիերբուրգ։ Բիերբուրգ, հա, էս ինչ է Ինես։ Գարեջրատոն։ Խմել ես այդ գարեջուր։ Չէ ոնց է։ Չէ ոնց է։ Արմեն մի հատ կանգնել է Ինեսայի կողքը։ Ես կխնդրեի մի հատ բոյերով կանգնեք։ Թե այդ հրաժեշտ տալուց, լավ մի հատ նայենք։ Լավ էլ կանգնել եք բոյովից։ Աչքիս Արմենը շուտով Ինեսային կանցնի։ Հա Արմեն։ Արմեն ջան, դե լավ կեր, որ անցնես։ Կլինի։ Ես գազար եմ ուտում խնձորի ֆրեշ եմ։ Չէ, գազար ու խնձորի ֆրեշ եմ խմում։ Այդ ինչի համար է։ Պապան է, մաման է, բոյով են։ Ինչ ես դարդան։ Գազարը ես գիտեմ աչքի համար է, լավ տես։ Չէ, բանը բոյի համար է, լավ։ Վիտամին A։ Այստեղ բուտկեքը շարել են։ Դե բուտկա չի։ Դա ինչա։ Բուտկա է էլ։ Միրգ բանջարեղեն։ Դե լավ, ուրեմն բուտկա է։ Ինուս ես գյուղամեջը ինչա։ Բնական ուտելիքներ, բնական ընդունում, դա ամեն ինչ բնական է, իրանք են անում բերում։ Հա։ Տվարոքս, մետան, տենց բաներ։ Հա, սա բնական է։ Հա, իրանք են սարքում բերում։ Իսկ փորձել եք դուք, լավն են։ Լիքը, սա մի մշտական խանութն է։ Լուրջ։ Հա։ Համով են, հա։ Հա, իրանք տվարոքն է շատ համով, ուրիշ համի ունի։ Այո, բա մենք էլ սկսենք։ Ինեսի Մայլանն է, բա ո՞նց։ Հա, չի ամեն։ Բա մեր մայլայում քիչ կա, այն է, այտենց բնական։ Այս դա մի բանից ոնց որ կա գյուղամեջ, ուրիշ տեղ չեմ հանում։ Այդ մի տեղն է։ Հա։ Այս դեղատունը քի ասենց բաներ դրե։ Այս էլի չի դրե։ Ո՞վ է դրե։ Այս բան արգո ինչ որ տեղ էր, որը փակվել է։ Ինչ էր այդ տեղ։
Ատամնաբուժարան։ Մի կառուցա պատում եմ։ Ահա, բնակարան, հա, հասկացա, անշարժ գույցքի գործակալություն։ Այնտեղ փաստաբան, հարմար է, էլի անշարժ գույքը վերցնում ես, փաստաբանի հետ խորհրդակցում ես, բայց գնացել են։ Ես սրանք նոր են սարքես, բուտկեքը։ Էսի շուտվանից կար, պրոստա անթատինա մեջ մի բան փոխվում է։ Հա, մեջն է փոխվում։ Հա, այս արդեն խայտառակությունն է։ Ինչ է անայդ։ Զբաղվածում, այո։ Հա, այս մեկը հա, տխուրը։ Սկզբում ավտոների համար էր ներկերբանման, հետո էլի ավտոների համար բան փոխեցին։ Հա։ Ներկեր, հետո պրոստ ներկեր փոխեցին։ Հա, ճիշտ է, ներկեր էր ստեղ, հիշում եմ։ Հա։ Մենք էլ կրպակ հասանք։ Ջերմասիջանը։ Առաջ ինչի։ Առաջվա պարտեզը։ Էլի դեղատուն, ես ինչքան դեղատուն։ Պարտեզ։ Հա։ Պարտեզը էտեղ է։ Քանութներ։ Հա։ Որտեղ։ Կրպակի տեղը։ Հա, հա, ճիշտ է, ճիշտ է, պարտեզը։ Այդ երբ է փոխվե։ Պարտեզը։ Սովետից հետո, պարտեզ սովետի վաղ էր։ 10 տարի առաջ։ Էն վաղ շատ հայտնի։ Անայդ սովետից հետո պարտեզը դարավ թխվածքի քանութ, թխվածքին, հա, մեր Քանի խանութ էր, չէ՞։ Մեր Հայատից մարդիկ կային, թխում բերում էին։ Հիմա կրպակ։ Դե գնանք Խաչմերուկ, այս փողոցը շատ են նորակառույցները, մի հատ գոնե հերվից ցույց տամ։ Ահա, այս մեկ նորակառույց, հենց անկյունին է, Վաղարշան Քոչար։ Այս մյուսը երկրորդը։ Նորակառույց։ Այս կպցրել են այն հնին։ Չէ, այս չեն կպցրել։ Բայց ի՞նչ է։ Չեն կպցրել, այնտեղ առանձին տեղ կա։ Ստեղից է դեն ձերևում։ Այն է, իրեք հատ էլ այնտեղ է նորակառույց։ Այստեղ չեն են կառան կարմենի։ Մի հատ էլ էս է հիմա այն կառուցում։ Մի խոսքով Վաղարշան, չէ, մի հատ ներքև էր։ Չէ, չէ, Արմենի կլասկը մի հատ ներքև էր փողոցը, Գյուլբեկյանի վրա առան, Գյուլբենկյան։ Ստեղ էլի նեսան ասեց մոլ պտի իլներ, բայց չեղավ, նայեք… Չէ, չէ, հետո նաղ դեր ես փողոցներ է, ոնց էր… Չէ, ազիզ ժան, ընդեղ էր, հետ ես հաստատ հիշում եմ։ Ստեղ էլ անշարժ գույք պաստորեն, մի քիչ ես մասերը, հա, ընդեղ թոնրատուն է, չէ, Ինուշ, ճիշտ եմ ասում։ Հանի պարտեզ թոնրատունն է։ Հակին լավն է, չէ, թոնրատունը։ Փոքր վախտ, որ փոքր էին, դեղ գնում ենք բուրգեր են գտում։ Էլի բուրգեր։ Բանը, ընտանիքով։ Հա, Ինեսն էլ էր սիրում։ Հա, Ինեսին ստեղից առնում էինք միշտ։ Լավ պիրաշկիները կային։ Հա, մի ժամանակ լավ տխմում էին։ Ես էլ եմ նկարիչների շենքն է, սովետի վաղ նկարիչներին բնակարաններ, արեստանոցներ հատկապես։ Ներքևն էլ էր բանն էր, բրավո, ռեստորաններ։ Հա։ Դե լավ, հայեր, շարվեք մի հատ ցտեսություն անենք, Ինուշ ջան հեռումի գնա։ Լավ մնաք։ Տեսցուն ձեզ, տեսցուն։ Շնորհակալություն շատ, տեսցուն ձեզ։ Վաղարշյան Քոչար Խաչմերուկ։